Այս ամբողջ պատմության մեջ մեզ համար ամենամտահոգիչը եւ ամենա, այսպես ասած, ցավեցնողը հենց այս տմարդի կեցվածքն է։ Իդեմս Կարեն Սիմոնյանի, ով մեր ոլորտից է, ով ճանաչում է մեր թատրոնի անձնակազմից շատերին, շփում ունի, նույնիսկ եթե ճիշտ գիտեմ, ընկերական հարաբերություններ կան, եւ մենք իմանալով ինքը, ստանալով այն ինֆորմացիա, որ ինքը նշանակվում է մեզ մոտ տնորեն, չեկավ, մեր տղաներից ոչ մեկին չտեսավ, ասելու, որ տղաներ ջան, ուրախացեք, ես նշանակվել եմ ձեր տնորեն, դուք ինձ ճանաչում եք, մենք շատ լավ բաներ ենք անելու, ամեն ինչ շատ լավ է լինելու, Գոյ թատրոնին շատ լավ կանաչ ճանապարհ է սպասվում։ Ինքը, չգիտեմ ինչին ու արդեն պարզ է, թե ինչի համար, խուսափեց այդ հանդիպումից, այդ հրապարակումից, հետո հանդիպում ունեցանք իր հետ, առանձին, բոլորով միասին, իրենից լսեցինք հետևյալ կարծիքները, իր տեսանկյունը, թե ինձ թատրոնի հետ կապված, հանձման, ընդունման հետ կապված զրույց չի եղել, ես չեմ եկել, որպեսզի թատրոնը փակեմ, ես չեմ ստորագրելու, իսկ այն հարցին, որ դե պարզ է, որ մեր տնորեն Սարգիս Չոլյանին հեռացրին պաշտոնից, քեզ նշանակեցին, որովհետև Սարգիսը չստորագրեց փաստաթուղթը, ուրեմն ակնկալում են քեզնից այդ ստորագրությունը, ասաց, որ ինձ հետ նման բանից չեն խոսել, իսկ եթե հարցրի ես, եթե այդ թուղթը տան, ստորագրելու եք, թե ոչ, ասաց, որ ոչ, ասացի, եթե ես կծանոթանամ գործին, ես պետքա դեռ նոր եմ, շատ բաներ չգիտեմ, ասում եմ, շատ լավ, եթե ինչ-որ բան լինի, պատրաստ եք մեզ հետ քննարկեք, այո, իհարկե, բնականաբար, եւ անցավ երկու օր, պարզա, որ արդեն իրեն այնտեղ, չգիտեմ, երևի գեղեցիկ բաներ էին խոստացել, բայց ինքը հետո երկու օր անց լսում ենք այս պատասխանը, որ դե ես պետքա ստորագրեմ, որովհետեւ ես չեմ կարող ստորագրել, ես ստիպված եմ ստորագրել, այդ հարցերին խուսափում է պատասխանը, թե ինչու, բայց ինքը ստիպված է ստորագրել ու ինքը կարիերա է ուզում անել եւ այդ պատճառով ինքը ստորագրելու է։ Դե իրան գոհացնում է այն փաստը, որ ինքը երևի մի շաբաթով ուզում է դառնա տնորեն, հետո երևի թե մեր փոխարեն ուրիշ անձնակազմով խմբակի ղեկավար դառնա, բայց մեր ընդվզումը այս դեպքում նաև այն է, որ մենք նման դուրս պրծուկ, իդեմս Կարեն Սիմոնյանի հետ, բնականաբար մենք չենք ուզի աշխատել, չենք ուզի էլ ուր ասեմ ստեղծագործենք։ Մենք Սունդուկյան թատրոնի հետ ոչ մի խնդիր չունենք, դերասանական եւ ստեղծագործական անձնակազմի հետ։ Մենք այնտեղ նույնիսկ շատերը մեր ընկերներն են, Սունդուկյան թատրոնից շատ դերասաններ զբաղված են մեզ մոտ, շատ չասեմ, մի քանիսը զբաղված են մեզ մոտ, եթե նույնիսկ առաջարկ լինի Սունդուկյան թատրոնից, որպես ենթադրենք ինձ Արսեն Ազիզյանի Գոյ թատրոնից հրավիրել Սունդուկյան թատրոն, ես կմտածեմ եւ այդտեղ ոչ մի արտառոց բան չեմ տեսնի։ Ստեղծագործական առումով մենք ոչ մի արտառոց բան չենք տեսնում աշխատել։ Վերամիավորման արդյունքում չկան այն երաշխիքները, որ երկու ամիս կամ երկու տարի կամ երեք տարի հետո ուրիշ անակնկալներ չեն լինի, որովհետև արդեն ձեռագիրը պարզ է, արդեն նախադեպը ունենք եւ այս տարբերակով, գիտեք, կարող էր Կարեն Սիմոնյանը գալ, ասել՝ տղաներ ջան, ես եմ, ստորագրելու եմ, բայց անում եմ ձեզ համար, մենք էլ ընդվզենք, ասենք, չէ, ասել շատ լավ, գնացի, գնա ստորագրել, բայց այս տարբերակով, այս խղճուկ տարբերակով, այս ցածր տարբերակով, բնականաբար մերժելի է մեզ համար Կարեն Սիմոնյանը, թե որպես անձնավորություն, թե որպես տնորեն, թե որպես դերասան եւ թե որպես, չգիտեմ, հայ քաղաքացի, մենք մշակութային մարդիկ ենք, մենք խոսում ենք հիմա թատրոնի մասին, չենք խոսում խաղատան կամ, չգիտեմ, գինետան մասին, խոսում ենք թատրոնի մասին, իսկ թատրոնում նման փոխհարաբերություններ, նման էժան վարքագից, չգիտեմ, իրա նման տղաների հետ բակում էլ չէին խաղում երևի, դրա համար սենց սա շատ վիրավորական, շատ անակնկալ է, եթե նշանակեն ինչ-որ մի կնոջ, ով կաներ ես գործընթացը, ինչ-որ մի տեղ կհասկանայ, բայց Կարեն Սիմոնյանի, ով ամեն կերպ իր մականվանը փորձեց արժանի մնալ, խնդրեմ, կստանա արժանի պատասխանը, թուրք մականվանը։